Ամերիկայի միացյալ նահանգների եւ աշխարհի չեմպիոն եւ Հայաստանի ներկայացուցիչ Էրիկ Օհանյան աշխարհի միացյալ նահանգներ առաջնության եզրափակիչի մասնակից եւ ահա հաղթող 2006 թվականի ծիսածանը քաշային մարտում ուտոտա կարտեի մրցումների հաղթող է եղել Jerome Peoples-ը։ Նաև 2007 թվականի ֆուտբոլտակսանը ուտո հաղթող է, հաղթող է ճանաչել։ Բացում մենամարտել ունի, նաև Մուայթայ մարտածելում ունի հաջողություններ Jerome Peoples-ը։ ԱՄՆ-ի բազմակի չեմպիոն է։ Նշենք մարտիկները հանդես են գալիս 85-ից 87 կիլոգրամ քաշային կարգով։ Այս մենամարտին շատ ավելի անհամբերությամբ է սպասում մարզասերները։ Իհարկե, ինտրիգա է, մենամարտի շատ մեծ է։ Մենամարտը։ Իհարկե։ Եվ երբ նրանք հայտնվում են տատանի վրա, մարզասերները հիշում են մամուլի ասուլիսը։ Այո։ Մամուլի ասուլիսում ինչ կոս։ Այդքան են լավ ստացվեց, կարելի ասել։ Հանդիպների լարվածությունը գնում վարձածվեց եւ այդ ամենի չտեսանք հեռուստացույցով։ Մամուլի ասուլիսում իհարկե միավորներ չեն տալիս, հաղթողին չեն որոշում, բայց ահա այստեղ 5 ռաունդների ընթացքում կորոշվի հաղթողը։ Այո, շատ իհարկե, եթե 5 ռաունդն էլ տեղի ունենա, որովհետև այս քաշային կարգում արդեն նոկաուտները շատ հաճախակի են լինում։ Եվ այսպես մենամարտը սկսված է։ Տարբերել մրցակիցներին իհարկե ձեզ համար շատ հեշտ է։ Եվ տեսնում եք, շատ անհաջող հարված է ընդունում մեր մարզիկը Էրիկ Օհանյանը եւ սա նոկաուտ դեպքն է, երբ մարզիկը գնում է հարձակման եւ մի պահ մոռանում է պաշտպանական գործողությունների մասին եւ բժշկի օգնության կարիք կա, ցավալի է, բայց գրանցվեց այս մենամարտի առաջին։ Այո, մենք զգում էինք այդ մտավախությունը ունեինք, որ այս քաշային կարգում նոկաուտներ հաճախակի են լինում, այդպես էլ եղավ։ Եվ այստեղ պետք է ուղղակի ասեմ, որ Էրիկ Օհանյանը առանց հետախուզության նետվեց գրոհի։ Ընդհանրապես, եթե այսպիսի քաշային կարգերում լինում են նոկաուտներ, շատ պետք է զգուշ լինել, հատկապես մենամարտի մեկնարկում պետք է ուսումնասիրել մրցակցի թույլ և ուժեղ կողմերը եւ հետո նոր նետվել վճռական գործողությունները։ Հա, տեսնում եք մեկ կրկնապատկերը եւ տեսնում եք կողային հարվածը։ Այո, պաշտպան է այս դրվագում շատ ուժգին հարվածներ, որը եւ նպատակային է եւ անսպասելի եւ ուժգին հարված ընդունելով հայտնվում է նոկաուտի մեջ։ Ես ասում եմ այս մասինը իմ հերթով ազգային ոսկի հարցացի են նաև մեր մարզասերները, թեպետ ամերիկացին հարկում է հայ կարատեիստին և ողջունում են այդ հարտանակը, բայց եւ այնպես սպորտը սիրում է իր օգանթարություն։ Այո, գեներալ մայոր Ներսես Նազարյանը եւ հիմա տեղի է ունենում պարգևատրման արարողությունը, այն կատարում է Ներսես Նազարյանը, Երևանի ոստիկանապետը, ինչպես նաև Գոր Վարդանյանը, մարզաձևի միջազգային ֆեդերացիայի նախագահ, հնչում է Ամերիկայի միացյալ նահանգների օրներկա ի նշան ամերիկացի կարատեիստի հաղթանակի։
Իկոհանյանը բավականին փորձառու կարատեիստ է եւ կարծում եմ տակտիկական սխալ թույլ տվեց մեր կարատեիստը եւ այո փորձում է սերի հարված ժամանակից շուտ էր փորձում վերջացնել մենամարտը եւ կողային հարվածը անսպասելի էր, այո, անսպասելի եւ շատ ուժգին հարված էր։ Մրցակիցները կարծես մոտեցան, սկսեցին մենամարտը վարել մրցամարտում եւ անսպասելի այդ նման հարված կարող են ունենալ նաեւ ամերիկացին, կարծում եմ երկու կարատեիստներն էլ բավականին ռիսկի դիմեցին մրցամարտի մեկնարկում։ Եվ այսպես երրորդ մենամարտը ավարտվում է հյուրի հարձակով։ Տպավորությունն էլ այնպիսին էր, որ մեր մարզիկը շատ ավելի էր պատրաստված, դեպի վերջին երկու ռաունդում շնչառական խնդիր ուներ։ Ձեր կարծիքը մենամարտի մասին։ Մենամարտը իսկապես հետաքրքիր էր, կարծում եմ մեր մարզիկը ավելի ուժեղ էր, քան ցակարակորտը, սակայն հետաքրքիր պայքար էր եւ կարծում եմ հանդիսատեսը հաջող ստացավ։ Ես շնորհավոր եմ մեր մարզիկին, ցանկանում եմ մնացած մրցամարտներն էլ այսպես հետաքրքրություն առաջացնի եւ թող հաղթի ուժեղագույնը ընդամենը։ Շնորհակալ։ Առաջիկա 4 մենամարտ կա, սպասենք նոր հաղթանակներ։